Հյուսիս-հարավ ճանապարհի Ուջանից մինչև Օշական 34 կիլոմետր երկարությամբ հատվածում ընթանում են ասֆալտապատման, արգելապատնեշների տեղադրման և գծանշման աշխատանքներ, սակայն գործնականում առաջանում են երթևեկության անվտանգության հարցեր։ Ժամանակավոր կարգավորումները բավարար չեն։ Վարորդները արդեն դժգոհում են հատվածներից, որոնք արագության գերազանցման են հանգեցնում, ինչը այդ հատվածը վտանգավոր է դարձնում։ Շինարարները խոստանում են միջազգային չափանիշների համապատասխանություն, բայց ճանապարհի վերահսկողությունն ու անվտանգությունը հարցականի տակ են։